Ja sam to odsmuka mi javno. Nahu su nas borori. Jura kančuri. Ja borori pnje asem, omenki. Šnura borel vesti. Andra petu sam toni, ali to... Aselo majsk sanut šnura borel. Մենք այսօր երեք գիշեր այսօր մեր ուխտագնացությամբ դեպի Սարդարապատ կարևոր արձանագրում ենք անել, որ այլևս մեր երկրում ասելիք ունեցողը մենք ենք, օրակարգ տեղադրողը մենք ենք. Մեզ որև եք էր որև է բան ետ չպայ է ետ ճանապարած, որպեսի չշմարդության կողմը հաղթանակի։ Ուզում եմ նաև շնորակալություն այդնել, վերստին յուրականչուրի և ամենքիտ միասին։ Անատապես յուրականչուրի, որովհետև ամեն մեկը ձեր բաժնով մեծ ներդրում եք այս ամբողջ շարժման մեջ և իմ մասնավորին այս երկու-երեք օրերի ընթացքին ամեն մեկիդ փորձում եմ տեսնել, զգալ, լսել, ձեզանից ներշնչվել և մեր այս շարժումը դարձնել հավաքական նկարագրող շարժում, որքան էլ առանձին դեմքերով ենք մենք, էյության, բնույթով, նկարագրով, այդ ու անդերց մեր ամբողջ այս շարժման առանցքը կազմում մեր հավաքական նկարագին, մեր հավաքական բարքագիցը։ Եվ ուրախ եմ, որ դուք հենց այդ մտքով ու շնչով եք ձեզ ներգրավել պատասխանատուն մասնակցությամբ։ Ես անընդհատ կրկնելու եմ այս արտահայտությունը, պատասխանատուն մասնակցություն, ոչ միայն մասնակցություն և ոչ միայն պատասխանատվություն, այլ պատասխանատուն մասնակցություն։ Մենք շատ կարևոր բան արձանագրեցինք, առաջին անգամ լինելով 6 տարվա մեջ մենք ասացինք, որ սուտը մեր բնության, բովանդակության ուրացունը չի կարող հավերժ լինել։ Եվ այսօր դուք այդ արձանագրումն եք կատարում, սիրելի ժողովուրդ, հստակ կերպով ուղեր ձգելով այն մարդուն, ով մեզ ստիպել է փողոց դուրս գալ, հրապարակ դուրս գալ, կանխելու համար են շարունակական աղետը, որ իր միջոցով միջոցով տարածվել եմ էլ ողջ կյանքի վրա։ Եվ ենք այդ ենք այս երկորը կատարել, ասել ենք ոչ, անընար է այդպես։ Եվ տեղ չունես այնտեղ, որտեղ միայն հաղթանակներ են, որտեղ միայն ճշմարտությունն է։ Եվ այդ պատճառով ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, յուրաքանչյուրի և ամենքի։ Երկրորդը, մենք
այս հայտարարությունից հետո գործ ունենք անելու մի փոքր, նախ հայտարարությունն անա, հետո կասեմ ինչ ենք անելու։ Ինձ անդադ մեղադրում եմ ասելով, բան չի ասում, բան չի ասում, չգիտենք ինչ անում, ձեր օգուտի համար ժողովուրդ, թողեք այդ հոգսը իմ մտքի մեջ լինի, դուք ձեր մտքերը պարզ լինեն։ Իսկապես, ուրեմն, շպոտեք, նախ հայտարարելու եմ, հետո անելիք եմ, կլինի։ Բայց վստահ եմ, էր հիմա արտալիները վերջումացի, հիմա ինչ ենք անելու։ Ոչինչ, մի անգամ ավել կասեմ, հայտարարությունը հետևյալն է, վաղը առավոտյան, ժամ 8-ին հավաքվել եմ Ստուրփաննա եկեղեցու բակում, անելիք ունեմ, այլևս չեմ տարածվելու, որովհետև մեր գործողությունները լինելու են միասին։ Չեմ ասում, որ ինչ եմ անելու, որովհետև չասած շատ կարևոր բան ենք անում, բայց չասած ժամանակ արդեն դեռ չենք ասել, ձեցի անունով մեքենաները հայտնվում են այդտեղերում։ Ձեցի տեսնում եմ իր երեխաներ, բամ, ուզման մոտենալ մեկ եմ գնում եմ։ Եվ հետևաբար որպեսզի ճիշտ լինի ամեն ինչ, մեր իր ջանոց որոշ իմաստով հաջողությունների գաղտնիք հենց դա է, երբ որ ոչ մի բան չգիտենք, եվ ինքան լավը որ չգիտենք, հենց իմանում ես սկսնես վախենալ, ուրեմն որ չգիտես չես վախենալ։ Ուրեմն վաղ առավոտ ժամ 8-ին Ստուրփ Աննա եկեղեցու բակում եք լինելու, խնդրում եմ մյուս բոլորին էլ լուր տվեք, այստեղից օգտվելով առիթից մեր տեսախցիկների միջոցով, ուրեմն հրավիրում եմ բոլոր մեր հայրենակիցներին, մեր սիրելի ժողովրդին Ստուրփ Աննայի բակում լինելու, անելիք ունեմ միասին։ Հայտարարությունը, երկրորդը ինչ ենք անելու հիմա, կամ պտտվելով այս շրջակիցը, չէ մի գուցե, նայք հարմարություն ինչպես ենք, կամ հիմա մեքենաների ղեկին եք նստում, և որքան կարող եք ազդանշան եք տալից, ինչու, ասեմ ձեզ ինչու, թոսա լավ լսեմ ոստիկանները, երեք մեր տղային ով իր ինքնությունը չուզեց հայտնել, բայց նկարները մենք տեսել են, ազդանշան տալու համար ծեցել են, ջարդել են, և տեսել եք պատկերը նաև գլուխը վնասված, ընդամենը ազդանշան տալու համար։ Եվ հիմա մենք ի աջակցություն մեր տղային, և նաև ինչ ասեմ, ի գողություն, ի գող մեզ բարնավ օնգավ չի գանց, ի բողոք եմ չեմ ուզում ասել,
ան համաձայնություն։ Այսքան ասում եք այդ բառը իմ մոռացել եմ։ Ուրեմն նախ աջակցություն մեր տղային, եւ թող իմանա ինքն էլ մյուսներին, որ իրենք մենակ չէ, եւ հստակ որևէ վայրում, որևէ կերպում սահմանապակում չկա որևէ մեկի համար, որ կարող ես ազդանշան տալ կարող։ Մեր քաղաքը ազդանշանելով լեցու քաղաք է։ Այնպես որ նախ աջակցություն իրեն էլ բարի ապակինում հաղթելով, այդ շնորհակալությունը հայտնելով և նաև իր անհամաձայնություն մեղմ ասած այն ոստիկանական բրդությանը և անհասկանալի վարկագծին, որ իրենք դրսևորում է, այդքան էլ անհասկանալի չէ։ Այսօրը ցույց տվեց, որ վախեցածի վախերն են բռնում ուղղակի, այսինքն մենք բռնել ենք իրենք ուզում սրել։ Այնպես որ կամ նստած ուղղակի մեքենայի մեջ նստած, կամ էլ երբ պիտի ամեն մարդ նստի մեքենան մեկնելու, գնալու հանգստանալ, այս բառը ես անընդհատ ասում եմ, պետք է սովորեք, չասեք որ դեն ինչ հանգստան, հետո չդիմանանք արևին։ Ուրեմն գնալու եք հանգստանալու, բոլորով եք գնալու, շատ կարևոր է դա։ Եվ այո, կարող եք նստել մեքենաները հետո, եւ ով ինչ ճանապարհով որ գնալու է, ուղղակի արձական ազդանշաններով մեկնեք։ Սա էլ ես ուղղակի գործողության ամփոփումն է։ Իսկ ամենավերջում ուզում գիտո մեր Լիդիայի ծննդյան բարեդարձն ասել։ Շնորհավորում։ Հա, բաց, բաց։ Այն տորտ բերեի եկել։ Չէ, հակառակ, այդ ինձ, քաշի ուժեղ։ Շնորհավորում, Լիդիա ջան, շատ ապրես։ Մենք ամեն տարի մայիս 28-ին գտնվել ենք Խորանաշատի վանքում, որը սահմանի ծայր վանքն է մեր, գլխի, սահմանագլխի վանքն է մեր, որից մեր թշնամի դիրքեր են ամենը 150 մետր են։ Ես ինչ արեցի, մոմ եք վարել, ու օրերի ուրիշ ծնունդյան տարեդարձ կա, որ չենք անդրադարձել, ում որ կա շնորհավոր թող լինի, շատ օրհնվեք։ Ուրեմն մայիս 28-ին մենք ամեն տարի գտնվել ենք Խորանաշատի վանքում, հուսամ ես ամեն ինչից հետո միասին ուխտագնացեմ կգնամ։ Խորանաշատը գտնվում է Չինարի գյուղի արդյունքի վրա, թշնամին ընդամենը 150 մետր է հեռու, և մենք մեր ուխտագնացությունը արել ենք ասելով, որ հանրապետության տոնին մենք պետք է գտնվենք սահմանագլխին, ուրիշ ոչ մեկ տեղ, և այդպես տիտոնենք, և այդպես ուղեր ստանք աշխարհին էլ, բոլոր նրանց էլ, ովքեր նայում են մեր կյանքին։ Սա առաջին անգամն է, վերջին 7 տարվա մեջ, որ ես Խորանաշատում չեմ իմ հոգևոր եղբայրների հետ և նաև աշխատակազմի հետ և բոլոր նրանց հետ, ովքեր այդ ժամանակ մեզ հետ ուխտագնացությանը եղել։ Իսկապես անսովոր միջատը և միշտ Խորանաշատի վանքում են շնորհավորել մեր Լիդիայի տարեդարձը,
Այսօր էլ այստեղ, մենք միասին կգնանք խորանշը։ Այո, մի քանի օր առաջ էլ նրանք կարելի մազերով աղջիկը տարեցին, լավին է։ Ունի չքան ծանոթ ունեմ, այսի մեջ են ծնվել։ Էլիկա, դեղ որ ծնվել եմ, այսին է ծնվել, հիմա ամիսը ինչ կարևոր անունը։ Շատ բարի, ժողովուրդ, ուրեմն չեն ծնվել, ասեն նորից ոչացին, հիմա ինչ է բան։ Վաղ առավոտյան ժամը 8:00, հավաքվում Սուխանա եկեղեցում հարկում, կաթողիկ է եկեղեցում հարկում։ Ինչքան շատ, այնքան լավ։ Հիմա էլ իրար հրաժեշտ են տալիս, մեքենաները նստելով և ազդանշաններով աջակցություն մեր տղային և անհամաձայնություն երեկվա և ընդհանրապես այդ անընդունելի առարկին, դատապարտելի առարկին։ Բոլորի տոնը շնորհավոր, հանրապետության տոնը շնորհավոր, Աստված օրհնի մեր հայրենիքը, օրհնի մեր պետությունը, օրհնի մեր կյանքը, օրհնի ձեզ, սիրելի ժողովուրդ, ու այդ օրհնությունը անպակաս լինի, ամեն օր, ամեն ժամ, երեկ, այսօր, վաղը և ավիտենապես։ Պինդ բռնեք այդ օրհնությունը, չթողնեք։ Շնորհակալություն, դեր չպուտ, էլ արդեն ասեք դուք ձեր ասեցիք, շնորհակալություն շատ շատ, գեծ ձեր Հայաստանի Հանրապետությունը։